Արեգ Ջերմիկի Մկրտչյան ծնվել է 2001 թվականի նոյեմբերի 20-ին Մարտունի քաղաքում։ 2019 թվականի դեկտեմբերին զորակոչվել է Հայաստան Հանրապետության զինված ուժերում ծառայության։ Ծառայության վայրը Արցախի Հանրապետություն Մարտակերտի շրջան Սրխավեն Զորամաս։ Զինվորական երթման արարողությունից հետո նշանակվել է որպես գնդացրորդ հետախուզական դասակում ծառայելու։ Ծառայության ընթացքում արժանացել է բազում խրախուսանքների և պարգևատրումների։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ից հետախուզական դասակի կազմով տեղափոխվել է Մադաղիս և մասնակցել մարտական գործողություններին։ Քաջապարենկել օկտեմբերի 18-ին Թշնամու ԱԹՍ-ի հարվածից։